Ալամազի քուչա արիծրացներից խեմիս եմ ամծոնս հրացը ձլիան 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 լամազիա մեմ աղմավրտավան եմ սխոմերացիսի բունե բաշի չապուլի սախլեմի արդիսը շորսավար մակունոս սախլի դա աղմավաչիներոմ այակ հերտի սախլի իղիտեվա լամազի ախլատ կարե� Հաղաց նայաց ընդով մով ինդումո, չավ պիկրուդը, վիճալի չամ, ջերավիցիրը գրազիզի ավար, մագրամ, ընդավարի մանդով է բա, այս սախիլ ձալիան մամեծանը, դե խաղուկան ամխրիդանացկա չեն ու, Հաղաց այդ ձալիան մամեծ Երդիտ սախլաց արեմոնտ, եվ են սատցերս բեյովրի սախլի դեմոնտ, եվ ախիտ ոտխոտ, ագեր միշավով են։ Չեմ դա ուկաս մանքանարով է տեն է բախոլում է դա, չեմ իծին ծուլկ էվ պեղիտրոմ ավուլ են, չեմ թան մորեք ասխոլում է Հանդա ուկ անամխրիդանած կաչյուն եվ թեղլը։ Միշի ես ես այն տերես հոդարիս, զոգադատ մեմ գոնդի խայուկանասի է Մայամիշի, էրդվան է ձեկ իար արիս միտգմուլի, այն օրի պարալելուրի կուչախո, էրդի իկիտ, կուչա արիս, չա տաղոլ է բուլիր, ամազը ծար ստրոտ ու արեմի է, դինցիվ շի արձարավին արդադիս, առամ է դու այս է նագույս ուրնեմի դգասրոգործ խետավտ ծինի դա նարարիս կամոչի մին, առա, կոյլգա նարարիս, մակո սաղս դա շորեմի թարիս դա ակուկ է ասի արիս մոցովիլի այն այս ուպրով կետիլ մոցովիլի իտվլեմ ագամի գետ, դա այուղոր է թուկ անամխրիդան արի մոնտեբ են աշկարատ, հատոմ իղարս ասե, դիտքոս իս ավար, հայրստիքի է, կալի, Հատա, հատ ոգիշտ է բիսի ամսախլովան ազետա, ռեմոնտը, դիզայն դեկոր, հել է բիտրաղացիս կետեպան, ողնդաց ռեմոնտ իմա կետեպին, առամ թլադեգրը ծարարիս, ծխետաշի սաղցրով արեմոնտ էվի, իսէ չէ ողոնդ Հակոշ եգախսեն արդրոմ, թուք իտք են խարդ դեկորատորի, դիզայիների, խելնակ էթնի իրտև սակ էթետ, ոտստարվա ապրիլս մծխետաշի գույքնեպա գամոպենա, ձալիան գամոպենա գաղիտուա, դա ձալիան խել միսացտոմ պասատ, Հոբիս ես կարգի է, այկից մագալութատ ղիակ էդելի է, խո, տեղա ուկան է զոշի ղիակ էդելի, ծին է զոս արդոթար ագս մակսաղց, դա պլուս ուկան է զոշի ծղիակ էդելի, հաղացա եկացի, ագիս արիս, նրոգաչյոն է Հաղիրս դարու գորգիրս, բաշի ծիղունի է, դա ինախ է հետ։ Ակրասավոցարի տրոպիկ է բիա, Մայամի մոգեղսեն է բատտա, Հասավոցարի գիժիվիտ բուն է բախ, ծարմոգիտ գենիտ կարգի միշնելովիտ, հաղացա սումծոն է, սուխասխասա, Հակ նոնստոպ սուլ սիխասխասի է, սուլ մզի է, սուլ կավիլովա, հգուր շեսցանիշնավատ չէ իլևա, սակութարի եզոս մորդվա, գափորմ է բատա կալամազ է բախոց արմոգիտ գենի է,
Ох, мечхупа тавис сахс ицавс. Хао. Цугри, цугри. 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 Morning. Good morning.